Հավանաբար երեկո էներգետիկ ինքնաբավության հասնելու անհրաժեշտության մասին շատ է խոսվել, դրա հնարավորության մասին խոսվել է 2007 թվականից ի վեր։ 2016-ը սահմանագիծն էր էլեկտրաէներգիայի առումով, Արցախը դարձավ ինքնաբավ, սակայն դա էլ ամենը չէ, հաջորդ քայլը արտահանումն է լինելու, այն էլ ոչ թե հեռավոր ապագայում, այլ այս տարի 2017 թվականին, արվածի և ծրագրերի մասին է պատմելու միջանկյալ տեսանյութան։ Անկախության հռչակումից հետո օրակարգում էր Արցախի էներգետիկ անվտանգության խնդիրը։ 2007-ին Արցախի հիմնադրմամբ տրվեց Արցախը էլեկտրաէներգիայի առումով ինքնաբավ դարձնելու ծրագրի մեկնարկը։ Այդ օրերին ծրագիրը հասկանալի թերահավատությամբ ընդունվեց, ունեցած ցուցանիշները բավական համեստ էին և շատ հեռու ինքնաբավության նշաձողից։ Արցախի ընկերությունը ստեղծվել է 2007 թվականին 50 մեգավատ դրվածքային հզորության և միջին տարեկան 100 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիայի արտադրության շահագործող 1976 թվականից հարսանեկանի հիման վրա։ 2007 թվականին ԼՂ-ի սպառումը կազմում էր մոտ 225 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, հարսանեկը այդ տարին արտադրել է 90.4 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Արցախի հիդրոէներգետիկ ներուժն իրացնելու տարբերական տրվեց փոքր հեկերի կառուցումը։ Արցախեկը շինարարությունների մեկնարկը 2008 թվականին տվեց, այդ աշխատանքների պտուղները երևացին քիչ անց, Արցախի էներգետիկ համակարգում նոր անուններ հայտնվեցին հենց Արցախեկի կառուցվածքում։ Առաջին փոքր հեկը թղթի մեկը մենք թողարկել ենք 2010 թվականին, երկրորդ փոքր հեկը դա թղթի երկուսն արտադրել թողարկել ենք 11 թվականին, 12 թվականին թողարկել ենք մադաղիս 1, մադաղիս 2-ը, 15 թվականին թողարկել ենք թրղի 3-ը։ Նոր անունների տակ նաև էլեկտրաէներգիայի արտադրության նոր ծավալներ պետք է հասկանալ, դրանք գումարվեցին Արցախեկի ունեցած հնարավորություններին և մինչև 2016 թվականը կրկնապատկեցին ընկերության արտադրության ցուցանիշները։ Դրվասկային հզորությունը վերել ենք հասցրել 71.7 մեգավատին և տարեկան 16 թվականին արտադրել ենք 192 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Սարսանքի արտադրել է 104 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, իսկ մնացածը արտադրել են փոքր հեգերը։ Ովով Արցախ էներգո ընկերությունը ամենալավը գիտի հանրապետությունում որքան է էլեկտրաէներգիայի պահանջարկը և ինչ աղբյուրներից է այն բավարարվում։ Ընկերության տնօրեն Տիգրան Ծատրյանը համեմատականները 2011 և 2016 թվականների միջև է անցկացնում, ժամանակագրական կտրվածքը 5 տարի է կազմում, արձանագրված փոփոխությունները կարելի է հեղափոխական գնահատել։ Եթե 2011 թվականին Լեռնային Ղարաբաղ էներգո համակարգի ընդհանուր սպառում կազմել է մոտ 260 միլիոն կիլովատժամ, ապա մոտ 2017 թվականին, 16 թվականին այն կազմել է համարյա թե 300 միլիոն կիլովատժամ, եթե 2011 թվականին մոտ 260 միլիոն կիլովատժամից 121.7 միլիոն կիլովատժամ, այսինքն մոտ 47% ձերք էր բերվել տեղական գործող հեկերից, ապա 2016 թվականի արդյունքներով 299 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիայից 296 միլիոն կիլովատժամը արտադրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, այսինքն 99% էլեկտրաէներգիա։ 2017-ին Արցախում էլեկտրաէներգիայի պահանջարկը աճելու է մոտ 30 միլիոն կիլովատժամով, կապված Կաշենի լեռնահանքային համալիրի հզորությունների ավելացման հետ։ Տիգրան Ծատրյանը մտավախություններ չունի, անգամ նման աճի պայմաններում պահանջարկն ամբողջությամբ ապահովելու են տեղական արտադրանքի հաշվին, դեռ ավելին մի որոշակի քանակ էլ արտահանվելու է, տվյալները դեռ նախնական են, սակայն միանգամայն հիմնավոր։ Ըստ հիդրոէլեկտրակայանների կողմից մեզ տրամադրված կանխատեսումների կարտադրվի մոտավորապես 370 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, որից մոտ 330-ը կսպառվի տեղում Արցախում, իսկ մնացածը արդեն կարտանի Հայաստանի Հանրապետության էներգահամակարգ։ Ընդ որում, այդ ակնկալիքները միայն Արցախից չեն։ Վերջինս իհարկե այս պահին էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում մնում է հանրապետության առաջատար ընկերությունը, սակայն ակտիվ է նաև մասնավոր հատվածը։ 2008-2009 թվականներից ի վեր մասնավոր նախաձեռնությամբ և ներդրումներով Արցախում մոտ 1 տասնյակ հեկեր են կառուցվել. Իզոտոպ դելտա ՍՊ, պրոտոնը, պրոտոն ՍՊ, ՓԲ, ալֆամակ ՓԲ, նեյտրինո, իմա ՍՊ, ջուր էներգիա ՍՊ, այս տարվա ինձ նախատեսում են շահագործման հանձնին ծովին արնարեք
ՍՊ-ն եւ նաեւ Վիսավ ԹՓԳ-ն։ Եվ եթե Արցախի հիմնադրած փոքր հեկերի ընդհանուր դրվածքային հզորությունը 21.7 մեգավատ է կազմում, ապա մասնավոր նախաձեռնությամբ կառուցված հեկերի ընդհանուր դրվածքային հզորությունը այդ ցուցանիշին շատ չի զիջում, կազմում է 21.3 մեգավատ։ 2017-ին ևս նոր հեկեր շահագործման կհանձնվեն մասնավոր նախաձեռնությամբ։ Արցախեքն էլ ունեցած արտադրական ծավալները ընդլայնելու ծրագրեր ունի, դրանց մի մասը արդեն իրականություն դառնալու ճանապարհին են։ 2016 թվականից սկսել ենք երկու հեկի շինարարական աշխատանքները, դա թվի 4-ն է եւ Լևգետի վրա, այսինքն կստացվի 8 մեգավատ դրվածքային հզորության վրա ենք աշխատում, կունենանք տարեկան 50 միլիոն կիլովատժամ ընդհանուր էլեկտրաէներգիայի աճ։ Այս ոլորտում նախաձեռնություններին լրացուցիչ ակտիվություն կհաղորդի հայկական երկու հանրապետությունները կապող երկրորդ էլեկտրագծի անցկացումը։ Գիծը ներկադրությամբ ավարտական փուլում է մեր կողմից համատեղ քաղաքաշինության նախարարության և էկոնոմիկայի նախարարության համատեղ հանձնաժողովի կողմից ընդունվում է գիծը և իմ կարծիքով մոտակա 10-15 օրվա ընթացքում այդ աշխատանքները ավարտենք ասել եւ գիծը կթողարկվեն։ Էներգետիկ ոլորտում այդ ակտիվությունը իր դրսևորումներն է գտնում աշխատաշուկայում, միայն թրղի եւ մատաղիս կասկադների գործարկումով 100 նոր աշխատատեղ է բացվել։ Ընկերության ներկայացուցիչը վստահեցնում է, գրեթե առանց բացառության բոլոր աշխատատեղերը շրջակա բնակավայրերի բնակիչներն են լրացնում։ Թրղի կասկադում աշխատում են Հաթերք գյուղի եւ մոտակա գյուղերի Զագլիկ, Չափան գյուղերից այդ մոտակա գյուղերից Սարսանգում էլի աշխատում են նույն Հաթերք գյուղից և Մեջշեն մեկ էլ Զագլիկ գյուղից, Մադաղիսում էլ աշխատում են Մադաղիս, Թալիշ, Մեջշեն այն գյուղերից։ Այս ակտիվության և թոհուբոհի մեջ բնապահպանական խնդիրները ևս անուշադրության չեն մատնվում։ Բնապահպանները իրավիճակը գնահատում են դեռ մինչև շինարարության մեկնարկը, արդյոք տվյալ հեկի կառուցումը շրջակա միջավայրին վնաս չի հասցնի։ Բոլոր հեկերը եւ ընդհանրապես կառույցները միջև կառուցումը, միջև նախագծումը նախագծային փուլում անցնում է բնապահպանական փորձակնություն։ Այս կառուցվող հեկերը նույնպես անցել են բնապահպանական փորձակնություն, ստացել են դրական եզրակացություն եւ այնուհետ այդ ծրագիրը կյանքի է կոչվել։ Անհրաժեշտության դեպքում նաեւ անկախ փորձագետներ են ներգրավում, հիմնականում Հայաստանի Հանրապետությունից, նրանց վարձատրությունն էլ ի դեպ պետական բյուջեից է վճարվում։ ՀԵԿ-ը շահագործվելու ընթացքում էլ շարունակում է բնապահպանների հսկողության տակ մնալ։ Պլանային, հանկարծակի կամ ահազանգի հետքերով ստուգումներն ու այցերը բնապահպանական խախտումները ժամանակին հայտնաբերելու և կանխելու նպատակով են։ Ամեն մի ՀԵԿ-ի համար նախատեսված ջրընդունիչի կողքին նախատեսված է ջրի ազատ թողքի ինչ-որ մի ծավալ, որը որ արդեն այդ բնապահպանական փորձակնության ժամանակի հայտ է գալիս այդ թիվը, որը մշտապես թողնվում է։ Հետագայում դրա վերահսկողությունը արդեն տեսչական գործառույթ է, որը նույնպես իրականացվում է մեր վարչությունում։ Հետագայում աշխատելու ժամանակ արդեն տեսչական գործառույթ է, որպեսզի վերահսկվի, թե թողնվում է այդ թողքը կամ որևէ խախտում նախագծայինից չի կատարվում։ Այդ էլ հեշտ է վերահսկելը, քանի որ կա պլանավորված ստուգումներ, եթե ինֆորմացիա լինի ինֆորմացիայի համաձայն ստուգումներ, դրա ընթացքում հայտ կգա այդ խախտումները։ Առայժմ խախտումների դեպքեր չեն արձանագրվել, պատասխանատուները նաև հասարակական հատվածին են ակտիվության կոչանում, ոլորտը հասարակական վերահսկողության համար բաց է։ Թեմայի մանրամասները մեր հյուրից ենք ակնկալում իրական հատվածում, այսօր զրուցելու ենք էկոնոմիկայի փոխնախարար Տիգրան Գաբրելյանի հետ։ Բարի երեկ, պարոն Գաբրելյան։ Բարի ձեզ։ Շնորհակալություն զրույցի հրավերան ընդունելու համար։ Խոսելու ենք հիմնականում 2016 թվականի մասին, որը նաև էներգետիկ համակարգում էր իրադարձություններով հարուս, դրանցից գլխավորը թերևս 2016-ին ապրիլյան պատերազմն էր, որը յուրօրինակ փորձակար դարձավ նաև էներգետիկ համակարգի համար։ Դիմացանք այդ փորձությանը։ Կարծում եմ, այո, իրականում եւ էներգահամակարգի եւ ընդհանուր ենթակառուցվածքների համակարգին բավականին լուրջ վնաս է հասցրել ապրիլյան պատերազմը եւ ամենաշատ վթարները բնականաբար տեղի ունեցել Մարտակերտի շրջանում եւ օթային գծերի մասով եւ ենթակայանների մասով, ինչպես գիտեք, նաեւ վնասվել էր Մադաղիս ՀԵԿ-ը, սակայն մեզ հաջողվեց բավականին կարճ ժամանակահատվածում վերացնել բոլոր վթարները եւ պիտի նշեմ, որ մեր Արցախ էներգո ընկերության մասնագետների պատասխանատու եւ անձնորաց աշխատանքի շնորհիվ գրեթե ժամերի ընթացքում
բթարներից հետո վերականգնում են այդ էլեկտրամատակարարումը, բացվում բնականաբար բացառությամբ Թալիշ եւ Մադաղիս բնակավայրերի, որոնց լիարժեք էներգամատակարարումը վերականգնել արդեն իսկ ապրիլի 5-ից հետո։ Եվ այդ ուղղությամբ աշխատանքները այսօր էլ շարունակվում են։ Բնականաբար 2016-ը նաև մեկ այլ կարևոր իրադարձությամբ առանձնացավ էներգետիկայի ոլորտում, հասանք ինքնաբավության նշաձողին։ Դրա մասին խոսում էր 2007 թվականից ի վեր, 2016-ը կարծես սահմանագից էր։ Այո, բավականին հաջող փակեցինք 2016 թվականի արդյունքներով, սպառումը կազմեց 299 միլիոն կիլովատժամ, իսկ տեղական արտադրությունը 296.4 միլիոն կիլովատժամ, այսինքն մենք ընդամենը 26 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա ենք ներկրել Հայաստանի Հանրապետությունից, այսինքն ներկրման եւ արտահանման սալդոն այդքան կազմել, եւ փաստորեն գրեթե 99%-ով արտադրությունը տեղական էր, եւ դա դեռևս աճելու ուրեմն դինամիկա ունի, եւ բնականաբար մենք ավելի լուրջ ակնկալիքներ ունենք էներգահամակարգից։ Զրույցի հաջորդ մասը հենց այդ աճի հեռանկարների մասին է։ Էլեկտրաէներգիայի արտադրությունը Արցախում սկսեց ընդլայնվել մոտավորապես Արցախեկի հիմնադրման շրջանից սկսված։ Գուցե նաև դա իր դերը խաղաց, որ այսօր էլ աճի հիմնական մասը, այսպես ասենք, հանրությունը վերագրում է Արցախեկին, սակայն Արցախում կան նաև մասնավոր նախաձեռնությամբ հիմնադրված փոքր հեկեր, որոնց մասին այնքան էլ շատ չենք խոսում։ Մի քանի խոսք էլ այդ նախաձեռնությունների մասին։ Այսօրվա դրությամբ հանրապետությունում գործում է 14 հեկ, ներառյալ Սարսանգ հեկը, այսինքն Սարսանգ հեկը եւս 13 փոքր հեկ, որոնք որ կառուցվել են 2008 թվականից հետո, եւ նշված 13 հեկերից ընդամենը 5-ն է, որ պատկանում է Արցախ հեկին, մնացածը բոլորը առանձին մասնավոր կազմակերպություններ են, ոնց որ դուք նշեցիք, և ունենք ընդհանուրը 94 մեգավատ հզորությամբ այսօրվա դրությամբ գործող հեկեր։ Այս պահի դրությամբ կառուցման փուլում են ևս 9 հեկ, որոնցից 2-ն են ընդամենը Արցախ հեկին պատկանում, մնացածը էլի առանձին կազմակերպություններ են, մոտավորապես 48 մեգավատ նախնական տվյալներով ուրեմն դրվածքային հզորությամբ, և դրանցից 3-ը կանխատեսում ենք այս տարվա ընթացքում, որ շահագործման կհանձնեն։ Մասնավոր ներդրողի համար ինչով է գրավիչ Արցախում այս ոլորտում ներդրումներ կատարելը։ Նախ ասեմ, որ բոլորս տեղյակ ենք, որ Արցախում բավականին մեղմ է հարկային դաշտը ընդհանուր բոլոր ոլորտների համար, և այդ իր դերն է խաղում նաև հիդրոէներգետիկայի բնագավառում ներդրումների խթանելու համար։ Բացի դրանից, ինչպես գիտենք, մենք ունենք շահութարարքի մասին օրենքի համապատասխան շահութարարքի արտոնություններ, և գրեթե ներդրողների հեկերի մասով ներդրողների 99%-ը օգտվում են այս օրվադրությամբ այդ արտոնությունից, որը որդուլ է տալիս առաջին 5 տարվա ընթացքում համապատասխան չափով ազատվել շահութարարքի վճարներից, և նաև շատ կարևոր դեր է խաղում մեր հավասարակշռված մսակագնային քաղաքականությունը, որը որ հնարավորություն է ընձեռվում ներդրողին երաշխավորել համապատասխան սակագնով վաճառքը արտադրության, ինչպես նաև երաշխավորված է ընդհանուր առմամբ արտադրության վաճառքը, այսինքն ինչքան արտադրի այսօրվա դրությամբ ներդրողը, բնականաբար մենք սպառման խնդիր չունենք այս պահի դրությամբ, ավելցուկը բնականաբար ուղարկում ենք Հայաստանի Հանրապետություն։ Մասնավոր օրինակ, ամենաթարմ օրինակը թերևս Ջերմաջուր 1-ի ներդրողներից մեկը, եթե չեմ սխալվում, հարցազրույցի ընթացքում նշեց, թե ներդրումը հնարավոր է ետ բերել մոտավորապես 5-6 տարվա ընթացքում։ Սա, եթե իսկապես այդպես է, այնքան էլ վատ ներդրում չի, կարծես թե։ Բնականաբար դա շատ լավ ցուցանիշ է, եթե կարողանան ապահովեն այդ ցուցանիշը, տնտեսական հաշվարկները բավականին կանխատեսում անելու մի քիչ դժվար է, և արտադրության ծավալը կախված է նաև ջրի հոսքի ծավալներից, սակայն անգամ եթե մինչև 7-10 տարվա ընթացքում կարողանան հետ գնում անեն, ինձ թվում է բավականին լուրջ ցուցանիշ է, և նորից եմ ասում, երաշխավորած է իրանց սպառումը, ինչը որ ամենակարևորն է այսօրվա դրության բիզնեսի շրջանակներում։ Քանի որ Ջերմաջուր 1-ից խոսեցինք, հաջորդ հարցը հենց այդ ոլորտի մասին է, այդ շրջանի մասին ավելի կոնկրետ, կարծես ավելի մեծ ուշադրություն է դարձվում Քաշաթաղի և Շահումյանի շրջաններին, վերջին շրջանում այնտեղ ակտիվ աշխատանքներ են ընթանում, կարծես սպասվող աշխատանքները ևս այնտեղ են լինելու։ Մեր ուրեմն ջրային ռեսուրսների գերակշիռ մասը
հենց այդ շրջաններում է այսօրվա դրությամբ կուտակված եւ հիմնականում այդ է պատճառը, որ ներդրողները ցանկանում են բնականաբար այդտեղ ներդրում կատարել։ Բնականաբար կառավարությունը ողջունում է այդ քայլերը, որովհետեւ դա թույլ է տալիս նշված շրջաններում ստեղծել նոր աշխատատեղեր եւ աշխուժացնել ընդհանուր տնտեսությունը այդ շրջանների համար։ Աշխատաշուկան որքանով է պատրաստ արձագանքել այս ոլորտում ակտիվացող աշխատանքներին, որքանով է կրթության ոլորտը արձագանքում տնտեսության պահանջարկին։ Ես չէի ասի, որ լիարժեք այսօրվա դրությամբ մենք մասնագետների խնդիր չունենք, սակայն պիտի ասեմ, որ արդեն մի քանի տարի է պետական պատվերի շրջանակներում համապատասխան մասնագիտություններ ունենք Արցախում պետական համալսարանում, ինչպես նաև մենք պետական պատվեր ենք ունենում նաև Հայաստանի Հանրապետության բուհերում, այսինքն այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են, բայց այդ աշխատանքները չի ասի, որ լիարժեք բավարար են։ Ինձ թվում է ինքը շուկան թելադրելու է, խնդիրը ոչ թե կառավարման խնդրի մեջ է, այլ ցանկացողների մեջ է, ճիշտն ասած այդքան մեծ մասայական չունի այդ ոլորտի գրավչությունը, չգիտես ինչու մեր մոտ ընդունված է, որ հիմնականում ուզում են տնտեսագետ կամ իրավաբան դառնալ, բայց ինձ թվում է, որ այսօր աշխատաշուկան կթելադրի ուրեմն երիտասարդներին, որպեսզի ընդեն հենց այդ մասնագիտը։ Գուցե աշխատավարձն է պատճառը։ Չեմ կարծում, որ այսօրվա դրությամբ էներգետիկայի համակարգում մենք ունենք ցածր աշխատավարձ, մենք բավականին նորմալ միջինացված աշխատավարձ ունենք և պետական համակարգում և մասնավոր համակարգում ավելի բարձր աշխատավարձների խնդիր, ուրեմն այսօրվա դրությամբ։ Ինձ թվում է, նորից եմ ասում, շուկան պիտի թելադրի և աշխատավարձի չափը և մասնագետների գրավչությունը, կամաց-կամաց այդ ամեն ինչ կարգավորվի։ Ընդհանուր հաշվարկված ունենք, թե Արցախի էներգետիկ հզորությունը որքան է կազմում։ Այն նշեցիք, որ այս պահին ունենք, եթե չեմ սխալվում, 94 մեգավատ հզորություն։ Կա վերին նիշ, որ մինչև այդտեղ աճելու տեղ ունենք։ Մենք դեռևս բավականին մեծ ռեսուրսներ ունենք և օգտագործում ենք գրեթե մեր ռեսուրսի 20-30%-ը, ոչ ավելին։ Ինձ թվում է աճելու տեղ շատ ունենք։ Այս ոլորտում աշխատանքների ակտիվացումը արդյոք բնապահպանական խնդիրներ չի առաջացնում։ Ասեմ, որ համապատասխան վարչությունը, կառավարության առընթեր բնապահպանության վարչությունը համապատասխան միջոցառումներ է իրականացնում այդ ուղղությամբ, ունենք ստեղծված բոլոր անհրաժեշտ իրավական փաստաթղթերը և յուրաքանչյուր հեկի կառուցող դիմում է համապատասխան մարմնի ստանալու ջրօգտագործման թույլտվություն, որի ընթացքում ստուգվում է այն բոլոր նորմաները, որոնք որ պիտի պահպանվեն։ Եվ այսօրվա դրությամբ մեր իրավական դաշտը թույլ է տալիս արձանագրել, որ այո, այդ գործընթացը լրի վերահսկելի է և որևիցե մտավախություն բնապահպանական նորմերի խախտման վերաբերյալ չկա։ Իրավական առումով, այո, իսկ փաստացի ստուգվում է, իրական վիճակը ինչպիսին է։ Փաստացի ստուգվում է և տրվում է եզրակացություն, դրական կամ բացասական, բնականաբար եթե ստուգումների արդյունքում իմիջիայլոս պետք է ասեմ, որ այդ գործընթացներում ներգրավվում է նաև հասարակական սեկտորը, եթե ստուգումների արդյունքում որևիցե խախտումների արձանագրում, բնականաբար եզրակացություն չի տրվում և ջրօգտագործման թույլտվություն չի տրվում և եթե հեկը չի կարա շահագործվի, այսինքն եթե այսօրվա դրությամբ մենք ունենք 13 շահագործվող փոքր հեկեր, բնականաբար այդ բոլոր հեկերը անցել են այդ պրոցեդուրաները և համապատասխանում են բոլոր չափորոշիչներին։ Այսօր այդ վերահսկողությունը միայն պետական մարմինն է իրականացնում, թե Արցախում նաև հասարակական կառույցներ ունենք, որ այդ թեմայով հետաքրքրվում են։ Ունենք հասարակական կառույցներ, որ հետաքրքրվում են և նորից եմ ասում, հենց ընթացակարգը, կառավարության որոշման ընթացակարգը պահանջում է, որպեսզի հասարակական մասնակցություն լինի այդ գործընթացի համապատասխան ժամանակահատվածում, 3 ժամանակահատվածի բաժանված, և բնականաբար այդ մասնակցությունը կա։ Բացի դրանից ընթացիկ ստուգում էլ է կատարվում նշված վարչության համապատասխան տեսության կողմից, ինչպես նաև մեր էներգետիկայի պետական տեսության արդեն էկոնոմիկայի նախարարության մասին է խոսքը, էկոնոմիկայի նախարարության էներգետիկայի պետական տեսությունը ևս իր տարեկան ծրագրերում առնում այդ օբյեկտները և ընթացիկ ստուգումները իրականացնում տեսչական։ 2017 թվականը ինչ է տալու էլեկտրաէներգիայի արտադրության ընդլայնման ուղղված աշխատանքներում։ Աճելու է մեր տեղական արտադրանքը, նախնական նախագծերով ուրեմն նախատեսում է 17 թվականի շահագործման հանձնել ևս 3 հեկ, որից մեկը դուք նշեցիք ջերմաջուրն է ամենախոշորը, ընդհանուրը մոտ շուրջ 20 մեգավատ հզորությամբ, որը որ թույլ է տալիս տարեկան մոտավորապես 100 միլիոն կիլովատժամ արտադրություն ապահովել, և մեր կանխատեսումներով 17 թվականում մենք լիարժեք ավարտելու ենք արդեն
արտահանման ցուցանիշներով։ Այսինքն կանխատեսում է, որ չնայած նրան, որ սպառումը այս տարի ավելանալու է, կախված Կաշենի անկավայրի հզորությունների բարձրացման հետ, այնուամենայնիվ այդ նոր հզորությունների ներդրումը հիդրոէլեկտրաէներգետիկայում թույլ է տալու մենք ավելի շատ արտահանենք էլեկտրաէներգիա, քան ներգրենք։ Այսօր ոլորտում գլխավոր մարտահրավերները որոնք եք համարում, որ դրանք հաղթահարելուց տեմպերը ավելի արագ կլինեն զարգացման, ավելի արդյունավետ կլինի աշխատանքը։ Ճիշտ ճանապարհի վրա է ոլորտը ընթանում։ Ունենք մասնագետ, խոսեցինք կարևորագույն բաղադրիչներից մեկից մասնագետներին, վերաբերում ունենք խնդիրներ ցանցում, ուրեմն ներդրումների անհրաժեշտությունը ունենք, որը որ եւս նպաստում է եւ հիդրո եւ արտադրությանը եւ ընդհանուր սպառման ուրեմն ցուցանիշների բարձրացմանը։ Այդ ուղղությամբ եւս աշխատանքներ տարում են, ինչպես գիտեք, երևի այս տարվա ընթացքում մասնարարության գործընթաց ավարտին կհասցի եւ նախատեսում են բավականին լուրջ միջոցներ ներդրել հենց էլեկտրացանցի ուրեմն համակարգի զարգացման ուղղությամբ։ Հիմնական խնդիրները մեր այսօրվա դրությամբ հենց բախշից ցածերում են գտնում։ Իմ կարծիքով այդ լուծելու դեպքում բավականին լուրջ առաջընթաց կլինի եւ պիտի նաեւ նշեմ այն կարևոր ծրագիրը, որը որ եւս մոտ ժամանակներում ավարտին կհասնի, այդ սոթ քաթերք բարձրավոր դոթային գծի ավարտն է, կարելի է ասել, արդեն ավարտական փուլում է, անցկացումն է, որը որ թույլ է տալիս նոր հզորություններ հաղորդել, ինչպես նաեւ թույլ է տալու բավականին միջեցնել, նվազեցնել կորուստները ցանցում։ Նաև ավելի հեշտ միանալ ցանցին։ Բնականաբար, եւ հենց ջերմաջուրի, ասենք, կառուցումը նաեւ կապված է նրա հետ, որ մենք կառուցում ենք այդ օթային գիծը եւ հնարավորություն է ստեղծվել, որպեսզի միանա ընդհանուր համակարգին։ Ինչ է շահելու այս ոլորտում տարվող քաղաքականությունից շարքային սպառողը, նրա համար ինչ տարբերություն այդ էլեկտրաէներգիան, որ վաճառում են իրեն, գնվում է տեղական արտադրողից, թե ներկրվում է Հայաստանի Հանրապետությունից։ Նախ, եթե մենք կարողանում ենք հասնել ինքնաբավության մակարդակին, սա թույլ է տալիս ուրեմն լինել անկախ ընդհանուր էներգահամակարգի զարգացման գործում, ուրեմն, եւ այդ անկախությունը թույլ է տալիս պլանավորել հետագա քայլերը, տնտեսության հետագա քայլերը, հետագա հզորությունները անհրաժեշտ եւ այլն եւ այլն։ Բացի դրանից, ուրեմն, սպառողների համար ամենակարևորը իհարկե սակագինն է եւ ինչքան շատանում է տեղական արտադրությունը, ինչքան անկախությունը մեծանում է ոլորտում, այնքան դու կարողանում ես ավելի հստակ եւ կայուն պահել գործող սակագինը եւ մեր տեղական արտադրության աճը թույլ է տալու մենք համապատասխան մեխանիզմներ կիրառելով, ուրեմն, ճիշտ սակագնային քաղաքականություն վարենք, որը որ թույլ է տալու խոսափել որևիցե լուրջ թանկացումներից։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար։ Հիշեցնեմ, որ իրական հատվածի հյուրն էր էկոնոմիկայի փոխնախարար Տիգրան Գաբրելյանը։ Ի դեպ, նա նաև մեր հաղորդաշարի վերջին հյուրն էր։ 2013 թվականի փետրվարի 5-ից առ այսօր իրական հատվածի ստեղծագործական կազմը աշխատում է ձեզ ներկայացնել Արցախի տնտեսական կյանքի նորույթներն ու նորությունները, բարձրաձայնել խնդիրները։ Այդ աշխատանքը շարունակելու են իմ գործընկերները։ Նրանց հաջողություն եմ մաղթում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Բարին ընդ ձեզ։